ասեց. Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Զեկույց Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ։ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանները հրապարակել են զեկույց Ադրբեջանի կողմէ լրակրողների թիրախավորման վերապերյալ։ Կվերականգնվի ջովախքի Էրինջա-Թավնիա Խավեթ ճանապարհահատվածը։ Խալիֆ Հաֆտարը կոչ կնե պատրաստվի Թուրքիայի դեմ պատերազմի։ Ագնաշենի մեջ հայտնաբերվել է նոր քարի թարի հուշարձան։ Ղևոն Դավիշյանի 200-ամյակին թվայնացվել է նոր քրական քիդական ժառանգությունը։ Արևմտյան Հայաստանի Երևանյան գրասենյակին մեջ թե տեմպերի 24-ին դեղի ունեցավ սեմինար։ Սեմինարը նվիրված էր հայ զորական Հակոբ Մելքումովին, որը 1922 թվականի հունիսին մարտերեն մեկի ընթացքին գլխադեց հայերու թեմ կատարված ցեղասպանության գազմագերբիչներեն Էնվեր Փաշային։ Սեմինարին մասնակցեցան ԱՀ վարչապետ Սեդ Ամելիկյանը, ԱՀ խորհրդարանի պատգամավորներ և հյուրեր։ Ցուցադրվեցավ Հակոբ Մելքումովի մասին ֆիլմ, քննարկվեցավ Հակոբ Մելքումովի անցած ուղին անոր գոմե Էնվեր Փաշայի գլխատման և դվյալ իրադարձության դարբեր մեկնաբանություններու շուրջ։ Ավելի մանրամասն սեմինարի մասին կդեղեկացնենք մեր հաջորդ հաղորդումներուն։ Արցախի և Հայաստանի Հանրապետություններու մարդու իրավունքներու պաշտպանները հրապարակել են համատեղ արդահերձ զեկույց Արցախի մեջ ռազմական գործողությունները լուսաբանող լրագրողներու վրա ադրբեջանական հարձակումներու վերաբերյալ։ Ադրբեջանի կողմի Արցախի քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքներու թիրախավորմանը զուգահեռ դիտավորյալ և չդարբերակված թիրախավորման ենթարկվել են նաև լրագրողները և անոնց սպասարկող փոխադրամիջոցները, որու հետևանքով ձանր վիրավորվել է 7 լրագրող և զոհվել է լրագրողական խումբի ուղեկցող 1 անձ։ Դիտավորյալ թիրախավորման մասին վկայի այն փաստը, որ լրագրողները գրած էին հատուկ համասկեստ և դարբերագիչ նշաններ, որոնք արգա էին նաև անոնց ինքնաշարժներուն վրա։ Բացի այդ, որոշ վկայություններ նշած են, որ հարվածներ են առաջ և ընթացքին թեփքի վայրերուն մեջ թրիչքներ կկատարեին ադրբեջանական հետախուզական ԱԹՍ-ները, ինչը կնշանակե, որ լրագրողները լիովին տեսանելի ու դարբերագելի եղած են ադրբեջանական զինված ուժերու համար։ Էրինջա-Թավնիա Խավեթ քյուղերը միացնող ճանապարհը կվերականգնվի 2021 թվականին։ Այս փուլին հայտարարվել է նախագիծային նախահաշիվներու պատրաստման էլեկտրոնային մրցույթը։ Կվերականգնվի Էրինջա-Թավնիա Խավեթ ճանապարհի շուրջ 5500 մետր հատվածը։ Մրցույթային փաստաթուղթերու համաձայն նոր ճանապարհը կլա ցեմենտ, բետոնե և 4.5 մետր լայնությամբ։ Ախալքալակի քաղաքապետարանը վերականգնման ձեռագիրի նախահաշվարկի նախապատրաստման համար դեկտեմբերի 22-ին հայտարարել է Դենթեր 49500 լարի գումարով։ Հայդերու ընդունելությունը բացի մինչև 2021 թվականի հունվարի 18-ը։ Լիբիական ասկային փանագի հրամանատար Խալիֆ Հաֆտարը զինվորականներուն կոչ կնե պատրաստվել թուրքական ուժերու թեմ ռազմական գործողություններու գփոխանցե AP-ին։ Խալիֆ Հաֆտարի մեկնաբանությունները կատարվել են ի պատասխան Թուրքիայի խորհրդարանի որոշման Լիբիայի մեջ թուրքական զորքերու ներկայությունը 18 ամիսով երկարացրելու մասին։ Տրիպոլիի կառավարության թուրքական զինվորական օգնությունը ներառյալ խորհրդական ներուս հարկավորումներու և հետախուզության օգնեց զգացեցնել Տրիպոլիի վրա Հաֆտարի շարունակվող հարձակումը։ Թուրքիան նաև գմեղատրեն Սուրիայեն Լիբիա հազարավոր վարձկանները ուղարկելու մեջ։ Անվտանգություն կամ խաղաղություն չլարքանի թեր թուրք զինվորական ներուգոշիկները գբղձեն մեր անարատ հողը, ասաց Հաֆտարը։ Մենք զենք կվերցնենք, որ մեր ցերքերով և մեր ազատ կամքով խաղաղություն հաստատենք։ Թշնամին ունի երկու դարբերակներ, մեկը կամ հերանալ խաղաղ ճանապարով, կամ ուժով արդաքսվել, նշած է ան, նկատի ունենալով Թուրքիային։ Հայ-ֆրանսիական արշավախումբը, որը գրեթե 15 տարի բեղումներ իրականացնե, Ագնաշենի մեջ այնտեղ նոր քարի թարի հուշարձան հայտնաբերած է։ Այս մասին Արմենպրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասավ Հնագիտության և ազգակրության ինստիտուտի տնօրեն Փավել Ավետիսյանը։ Անընդգծեց կատարված աշխատանքի արդյունքները խիստ տպավորիչ և կարևոր են, ինչպես հայկական լեռնաշխարհի մեջ, այնպես էլ ամբողջ տարածաշրջանին մեջ նեոլիթյան հեղափոխության ընթացքը մեկնաբանելու, փաստագրելու, ներկայացնելու համար։ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Ագնաշենի նեոլիթ Նեոլիթյան բնակատեղի մեջ աշխատանքները սկսած են 2004 թվականին։ Այն Կովկասի ամենալայն ուսումնասիրված հուշարձանն է, գտնվի Խասախ քեդի ստորին հատվածին վերին Խաթունարխ վայրին մեջ։ Բեղումները գիրականացվին հայ-ֆրանսիական համագործակցության սահմաններուն գան քանի մհերադարագություններ համալիր ուսումնասիրություններու մասին։ Արևմտյան Հայաստանի Կեսարիա նահանգի Յահյա Լքավարին մեջ ցկնորս Ֆաթիհ Բյըկը աղաչաշար ամբարդագումին մեջ ցկնորսական ցանցով 13 կիլոգրամ գշրող 60 սանտիմետր երկարությամբ կայլացուկ որսացած է։ Հիշեցնենք, որ Արևմտյան Հայաստանը կհամարվի մերձավոր արևելքի չրային շտեմարանը և անոր քեդային ավազաններու մեջ ցկնորսությունը բավականին զարգացած է։ Շարք մկեդերու մեջ և անոնց վրա գառուցված ամբարդակներուն մեջ վերջին շրջանին այցելած է ցուգերու ընդհանուր թիվը, սակայն աշչափի հասնող ցուգեր հազվադեպ կհանդիպին։ Փանաստեղծ
Փանասեր, Բադմուապան, Աշխարհակրակետ, Թարգմանիչ, Վենետիկի Մխիթարյան միաբանության անդամ Ղևոնդ Ալիշանի 200-ամյա Հոբելյանի առիթով թվայնացվել է հեղինակի քիդական, քրական, պատմաշխարհագրական ամբողջ ճարակությունը։ Ծրագրի շնորհանդեսին ՀՀԳ ԿՄՍ նախարար Վահան Թումանյանը նշեց. Թվայնացումը կորձիկ է, նվաճում։ Այն պետք է գիրարենք ամենուր, ամեն ոլորտի ներկայանալու, հասանելի լալու, տարածելու համար։ Բոլորս կաչու գիտակցինք թվայնացման կարևորությունը, բայց պետք է ամեն ինչ արագ ու ժամանակին կատարել։ Հայաստանի ամերիկյան համասարանի հայ մատենակրության թվանշանային քրատարան հիմնադրամի քիդական ղեկավար Մերուժան Ղարաբեդյանն ասաց, որ նախկին ժամանակ թվայնացրած են Ալիշանի 10 հադորներեն ավելի, այս անգամ թվայնացրած են ավելի քան 22 աշխատանք՝ պատմաշխարհագրական բնույթի, քաղարվեստական բնույթի աշխատանքներ, պատմաքիդական հետազոտություններ։ Աշխատած ենք ընդգրկել այն բոլոր ժանրերը, որոնք հետաքրքրած են Ալիշանին։ Անդրադարձած ենք նաև թավանական և քարոշչական քրականությանը, որով անսպաղված է դեղեկացուց Ղարաբեդյանը։ Ալիշանի ցկած հարուստ ճարակությանը հնարավոր է ծանոթանալ diglib.aua.am գայքեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք ոստանավանդական երգի բարի համույթ ժողովրդի երգ։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։